Աստված օրհնի բոլորիս։ Այսօրվա խոսքը, որ ես ուզում եմ կիսվել ձեզ հետ, այսպես են վերնագրվել Աստծո արքայությունը ուժեղներինն է։ Մի քիչ ովքեր որ Սուրբ Գիրքը լավ ծանոթ չեն, կարող է էսի, ասենք ասած, դժվար թվա, ոնց թե Աստծո արքայությունը ուժեղներինն է։ Ուրեմն ասես կոպիտ ասած Ստեղ էլ է զորբաների դարը, զորբաների տեղը, զորբաների սենց հաջողությունը այս բանում էլ է ուրեմն ստենց, բայց իրականության մեջ պիտի ոնց որ հասկանանք ովքեր են այդ ուժեղները, որոնք իրենց համար սենց ասած արքայության մեջ իրենց բաժինը ապահովում են, այսպես ասեմ, իրենց բաժինն են ձեռք բերում, Սուրբ Գիրքն է այդպես ասում։ Ես ուզում եմ կարդամ Մատթեոս ավետարանից 11-րդ գլուխ 12-13 խոսքերը։ Հիշեցնեմ մինչև այդ ինչ կատարվեց, մինչև այդ Հովհաննեսի աշակերտները, Հովհաննես Մկրտչի աշակերտները Տիրոջ մոտ մոտեցան, Հովհաննեսի անունից բան հարցրեցին, ես այդ մանրամասնության վրա չեմ ուզում կանգ առնեմ, եւ նրանց գնալուց հետո Տերը Հովհաննես Մկրտչի մասին էր խոսում։ Եվ այդ խոսքի վերջաբանը այսպես էր. Մատթեոս ավետարան 11-րդ գլուխ 12-ից 13 խոսքերը։ Բայց Հովհաննես Մկրտչի օրերից մինչև հիմա երկնքի արքայությունը ուժով է առնվում, եւ ուժովները հափշտակում են նրան, որովհետև բոլոր մարգարեները եւ օրենքը մինչև Հովհաննեսը մարգարեացավ։ Եվ շարունակում է էլի Հովհաննեսի Մկրտչի մասին խոսալ, եթե կամենում եք ընդունել, նայր Եղիան, որ գալու էր, ով որ լսելու ականջունի, թող լսե։ Ուրեմն տեսանք, Տերը խոսեց, որ Հովհաննես Մկրտչի օրերից մինչև հիմա, կոնկրետ ժամանակահատվածի մասին խոսեց, որ այդ օրերից սկսած, եւ իհարկե դրանից հետո նաեւ շարունակվում է հենց այդպես, ինչպես որ Տերը ասեց, Այդ օրերից սկսած երկնքի արքայությունը ասեց, ովքեր են առնում, ուժովներն են առնում։ Երկնքի արքայությունը ասում է ուժով է առնվում, այսինքն որպեսզի մեկը երկնքի արքայության մեջ մտնի, այդ ուժով պիտի լինի։ Եվ հետաքրքիր է, հաջորդ խոսքը ասեց, եւ ուժովները հափշտակում են նրան։ Այսինքն ուժովները ուրիշ խոսքով ասած, իրանց ուժով, զորով, իրանց այդ ուժը գործադրելով, իրանց բաժինն են վերցնում, հաստատվում են երկնքի արքայության մեջ։ Նրանք են երկնքի արքայության մեջ իրանց տեղը ապահովում, հաստատում, ովքեր որ ուժով են։ Եվ ինչը նկատի ուներ Տերը, իրականության մեջ, այսօր էլ որ հավաքույթի է գալիս, ասենք ընտանիքիս հետ, էս է ասում, մարդիկ տեսա, օրինակ ճանապարհի վրա կանգնած են ու ես գիտեմ, իրանք արդեն այսօր հավաքույթ չեն գալիս։ Իրանք գնում են իրանց գործերին, բայց այդ մարդկանց հետ, ասենք, տեսել ենք այստեղ հավաքույթի, շաբաթներով, ամիսներով, տարիներով, կիսվել են իրանց հարցերով, ասենց ասած, տեսել է սիրտը ջերմացած, Աստված իրանց հետ գործ է կատարել, իրենք շատ բաներ ուրեմն ճշմարտապես հասկացել են, հոժարվել են, ընտրել են եւ գալիս էին դեպի Տերը, բայց այսօր Տիրոջ հետ չեն գալիս, թողել են այդ ճանապարհը։ Սրանք թույլ մարդիկ են, որովհետեւ հաստատ իրենց կյանքում ամեն մեկի կյանքում ինչ որ բաներ եղան, որոնք պատճառ դառան, որ նրանք հետ քաշվեն։ Գիտեք ինչ, Աստծո այսօր մարդիկ օրինակի համար երկրի վրա տարածքներ կան, երկրներ կան, որ ասես նյութապես ապահովվածությունը ավելի մեծ է, այնտեղ ապրող բնակիչը, այդ երկրի քաղաքացին նյութական առավել հնարավորություններ ունի, քան թե օրինակ Հայաստանում ապրողը։ Եվ գուցե Հայաստանում ապրողը երազում է, ձգտում է, աշխատում է, ֆինանսա ծախսում, որ գնա այդ երկրի քաղաքացին դառնա։ Այդ արքայություն, այդ նշանակում է հենց այդ էլ է արքայություն, բայց մենք խոսում ենք հիմա երկնքի արքայության մասին, բայց հիմա այս օրինակ է վերում երկրի վրա։ Ձգտում է դա, դրան, որ դրա այդ բանը իր համար երանելի է գնա եւ դառնա եւ օգտվի այդ քաղաքացիության բոլոր հնարավորություններից, բոլոր բարիքներից այդ երկրի։ Բայց հավատացեք,
այս երկրի վրա չկա այնպիսի, ասենց ասած, երկիր, որ ունենա այն բարիքներն ու օրհնությունները, որ Աստված ունի։ Եթե մարդը կարա իր համար այդպես բարիքներ ստեղծի, կառույց պետություն ստեղծի եւ դրա մեջ այդ հնարավորությունները ստեղծի, արարիչը, որ այդ նույն մարդուն խելք տվողն է, իմաստություն տվողն է, զորություն ու հնարավորություն տվողն է, ինքը առավել շատ բաներ է բնական ստեղծել։ Առիթեղայով ես մի անգամ խոսեցի, որ Պողոսն էլ ասում էր, չէ, աղոթք եմ անում, որ ձեր հոգու աչքերը բացվի, որ դուք ճանաչեք այն ժառանգության մեծությունը, որ ձեզ համար է, Աստված ձեզ համար որոշել է։ Իրոք երանի այն մարդուն, որ Աստծո արքայության մեջ բաժին ունի, որովհետև դրա մեջ շատ բաներ են, շատ երանություններ են մտնում։ Բայց մարդիկ թողնում են, բայց մարդիկ չեն գնահատում, բայց մարդիկ ուժ չեն գործադրում իրենցից կախված ուժը, որ ամուր բռնեն, հաստատ մնան։ Իրականության մեջ, որ ասում է, ուժովներն են հափշտակում։ Օրինակի համար, եթե այս աշխարհի հանկարծ չափանիշներով նայենք, կտեսնենք, որ այս աշխարհի չափանիշի ուժեղները երկինքի արքայություն չեն կարող հափշտակեն, չեն կարող երկինքի արքայությունից իրենց բաժինը վերցնեն, չեն կարողանում։ Օրինակ, որ նայում ես այս աշխարհի մեջ ով է ուժեղը, ով է զորավորը, ովքեր են կարող, ասենց ասած, այս աշխարհի մեջ իրենց բաժինը վերցնեն, օրինակ տներ առնեն, հողեր առնեն, ես չգիտեմ, պետություն առնեն, իրանց ուզածները առնեն, ձեռք բերեն։ Օրինակ հարուստներն են, չէ՞ շատերը տենց։ Բայց հարց առաջացավ, երբ որ մի հարուստ երիտասարդ տիրոջը մոտեցավ եւ ասեց, տիրոջը հարցրեց հենց հավիտենական կյանք ձեռք բերելու մասին, եւ երբ որ Տերը խոսեց բան առաջարկեց, ես չեմ մարացնում, շատերը գիտեն, նա հրաժարվեց տիրոջը հետևելուց։ Եվ Հիսուսը դարավ իր աշակերտներին ասեց, որքան դժվար է հարուստին երկինքի արքայություն մտնել։ Ինչքան դժվար է, այդ հարստությունը ինչքան է խանգարում մարդուն։ Ասած ավելի հեշտ է ասեղի ծակով ուխտը անցնի, լտեսեք, քան թե հարուստը երկինքի արքայություն մտնի։ Այսինքն ոչ թե հարստությունը դարավ արդեն զորություն, որ ինքը դրանով կարողանա Աստծո արքայության մեջ իր տեղը գրավի, իր տեղը ձեռք բերի, այլ հակառակ դարավ մեծ արգելք։ Ոչ թե զորություն։ Դրա համար այս որ ասում է Տերը ուժեղները հաստատ այս աշխարհի հարուստները չեն։ Կամ իմաստություն է, այսօր աշխարհի վրա մարդիկ կան, որ խելքով, գաղափարով, կարողություններով, սենց իմաստուն մարդիկ են, հանրահայտ են, հանրաճանաչ են, հայտնի են իրանց իմաստություններով, գաղափարով, փառք ունեն, ձեռքբերումներ ունեն, բայց այս տիպի շատ իմաստուններ իրոք հենց իրանց իմաստությունը խանգարում է Աստծո արքայություն մտնեն։ Ես խոսացել եմ այդպես մարդկանց հետ, որ իրանց իմաստությունն է իրանց խանգարում։ Իրանք իրանց տեսնում են ամեն ինչ հասկացող, գիտեցող, որովհետև այդ չափանիշների մեջ, աշխարհի հարցերում, աշխարհի չափանիշների մեջ իրանք իրոք ձեռքբերումներ ունեն, ճանաչում ունեն, շատերից առաջ են։ Բայց հենց գալիս է արքայության հարցին, իրանք իրանց իմաստությունով հիմարանում են, ինչպես Սուրբ Գիրքն է ասում։ Սկսում են մերժել Սուրբ Գրքի արքայությունը ձեռք բերելու, արքայության մտնելու այն գաղափարները, ճշմարտությունները, որ պիտի հավատան, ընդունեն որպես ճիշտ, իրանց համար դա հիմարություն է հնչում, որովհետև իրանք իմաստուն են։ Որովհետև իրանք իրանց խելքի հասկացողության վրա վստահ են, իրանք ճիշտ են, բայց այսքան բաների են հասե, ձեռք բերե։ Եվ տեսել եմ, անգամ մարդիկ համեմատում եմ, ժամանակներ առաջ, երբ որ խնդիր առաջացավ այս համարակալման հետ կապված, մարդկար ինձ էր ասում, շատ պրոֆեսոր մարդիկ, գիտնական մարդիկ, ակադեմիկ մարդիկ, ասում են, ստեղ ոչ մի բան չկա, դուք ինչ եք դրանց հետ եք կարողանում մրցել, այսպես են խոսում։ Այո, իրանք սենց ասած կոժարվեն այն բաներին, որ չարիք է իրանց համար առանց հասկանալու, տեսնելու եւ իրենց իմաստությունը չի թույլ տա, որպեսզի իրանք այդ չարիքներից հեռու մնան։ Եվ այլը, շատ ինչ բան վերցնեք, սենց ասած այս աշխարհի զորավորների մեջ կա հպարտություն եւ այդ հպարտությունը արգելք է իրանց արքայություն մտնելու։ Այնց որ Տերը ասում էր
Այդ զորավորների մասին, ուժեղների մասին, այս աշխարհի զորավորներն ու ուժեղները չեն, այս աշխարհի չափանիշներով էլի չափված, որոնք իրոք աշխարհի մեջ փառք են ձեռք բերել, դիրք են ձեռք բերել, հարստություն են ձեռք բերել, ունեցվածք են ձեռք բերել եւ այլ եւ այլ։ Դրանք չեն։ Հակառակ, հենց դրանք ամենամեծ վտանգն է։ Իրանց համար ամենամեծ արգելքն է։ Շատերը գուցե կասեն, երանի թե այդպես չլինեինք։ Մեր խելքը մեզ հիմարացրեց, մեր հարստությունը մեզ հպարտացրեց եւ այլ եւ այլ։ Ովքեր են։ Իհարկե, նայենք խոսքը ոնց Տերը հնչեցրեց, ասեց Հովհաննես Մկրտչի օրերից է դա սկսվել։ Այսինքն մինչև դա տենց չի, մինչև դա մասին ուրիշ բաներ ասում, ասում մինչև դա ինչ եղավ, մինչև Հովհաննեսը, որովհետեւ բոլոր մարգարեները եւ օրենքը մինչև Հովհաննեսը մարգարեացան։ Այսինքն սա կապված է Քրիստոսի անձի հետ, Քրիստոսի գալուստի հետ, առաջի գալուստի հետ։ Գիտեք, Հովհաննես Մկրտիչը սկսեց գործել այն ժամանակ, ինքը Հիսուսից 6 ամիս էր մեծ։ Չէ՞ գիտեք, Սուրբ Գիրքը ներկայացնում է։ Սկսեց ինքը գործել այն ժամանակ, երբ որ մի փոքր ժամանակ հետո պիտի Հիսուսը գար։ Եվ ինքը ուղարկված էր Աստծուց հատուկ կոչումով այդ գործի համար, որ Հիսուսի համար ճանապարհ պատրաստի, որ մարդկանց մեջ կարիք առաջացնի դեպի Փրկիչը, որ երբ որ Հիսուսը գա, ասի, ահա ձեր Փրկիչը, ահա Աստծո գառը։ Նա այդ գործն էր անում, նա կոչվում էր Աստծո դեսպան, Աստծո հրեշտակ, որ Աստծո առաջից, այսինքն Քրիստոսի առաջից պիտի գար եւ Քրիստոսի համար ճանապարհ պատրաստեր, մարդկանց ընդունելի դարձներ Փրկչին, Քրիստոսին։ Նա այդ անձն էր։ Մինչև այդ, ուղղակի մարգարեություններն էին խոսում, որ Աստված մարդկության համար Փրկիչ է պատրաստել։ Եվ մարգարեությունները կարդվում էր, օրենքը կարդացվում էր ամեն օր, այսինքն ամեն ժամանակ, այսպես ասեմ, հրյա Իսրայելի մեջ։ Եվ օրինակ, եթե մարդը ուզում էր, որպեսզի դա ընդուներ, հավատար, այդտեղ, ասենց ասեմ, ուժեղ լինելու ոչ մի հարց չկար։ Աստվածը օգնողը հավատք տվողը, մարդն էլ հավատում էր։ Շրջապատի կողմից ամոթանք տրվեր, ճնշում գործադրվեր, հալածվեր, մերժվեր, այդպես բան չկար։ Հակառակ, եթե մեկը ասեր, ինչ եք խոսում օրինակ, Եսայի մարգարին գրել է, որ Փրկիչը պետք է գա, այդպես բան չկա, իրան կհալածեին, ով որ չէր ընդունում այդ վկայությունը։ Որպես անհավատ մեկի։ Բայց ինչ կատարվեց, երբ որ Հիսուսը եկավ։ Երբ որ Հովհաննեսը սկսեց քարոզել, խոսել Հիսուսի մասին եւ վերջապես Հիսուսը եկավ, ինքը ցույց տվեց, ահա Աստծո գառը։ Տեսնում ենք, սրանից հետո sense մեծ պառակտում ու բաժանում ընկավ հենց Իսրայելի մեջ, այդ ժողովրդի մեջ։ Հիսուսին ընդունողներ եւ Հիսուսին չընդունողներ։ Հիսուսին ընդունողները փոքրամասնություն էին, քիչ էին։ Հիսուսին չընդունողները զորավորներ էին այդ աշխարհի այդ ժամանակվա քահանաներ, քահանապետներ, դպիրներ, փարիսեցիներ, երևելիներ, հարուստներ, իշխաններ։ Եվ սրանք անընդհատ ամեն ժամանակ ինչ էին անում, ովքեր որ հանկարծ որ գդավանեին Հիսուսին որպես Քրիստոս, այսինքն օծյալ Փրկիչ, նրանք խիստ, ասենց ասած, հալածանքի, նեղության էին ենթարկվում այդ մասսայի կողմից։ Եվ ամենքը չէր, որ այդ ժամանակ ռիսկ էին անում, համարձակություն էին ստացում, ձեռք բերած, ասենց ասած, համարձակություն ունեին, որոշում հաստատ ունեն, որ դավանեին, որ այո, ես նրան ընդունում եմ, Հիսուսը հենց Քրիստոսն է, ավետարանի խոսացած, մարգարեություններով խոսացած Փրկիչն է։ Չէ, շատերը լավ էլ հասկանում էին, շատերը լավ էլ գիտակցում էին, որ իրոք նա այդ անձն է, բայց վախենում էին դավանեին։ Ովքեր որ դավանում են, որտեվ գլխներն ինչ ասես թե չէին անում, այդպես չէր։ Անգամ Սուրբ Գիրքը ասում է, իշխանություն ունեցող մարդիկ, իշխաններ մարդիկ, որ երևելի մարդիկ էին, լավ էլ հասկացան, որ Հիսուսը Քրիստոսն է, Փրկիչն է, Մեսիան է, բայց վախենում էին դավանեն, գրված է ինչի համար, որովհետև գիտեն, եթե դավանեն իրենց իշխանությունից էլ կզրկեն, իրենց դիրքից էլ կզրկեն, ժողովարանից էլ դուրս կնետեն, չեն թողի մասնակցեն այդ ժողովրդի բաներին, մերժված կլինեն, անարգված կլինեն, հալածված կլինեն,
անպատված կլինեն, կզրկվեն իրենց փառքից, իշխանությունից, դիրքից, այսենց ամեն մարդ չէր համաձայնում այս կյանքին։ Էդ էլ էս չէ, որ այսօրը անցնի, վաղը նորից կվերականգնում եմ իմ դիրքի մեջ, էդ էս չի։ Եթե ընտրությունա, ամբողջ կյանքի ընտրությունա։ Եթե դիրքն են բռնում իր նկատմամբ, ամբողջ կյանքում են այդ դիրքը բռնում։ Հա, բան չունեմ ասել, մարդիկան փոխվում են, բայց ընդհանուր աշխարհը իր դիրքը չի փոխում հավատացյալի նկատմամբ։ Եվ այս դեպքում մարդը պիտի այո, իր ընտրության մեջ, իր որոշման մեջ ուժեղ լինի, հաստատ լինի։ Այսօր հենց ուզում եմ մարդը մտնի հոգևոր դաշտ, ասենց ասած Քրիստոսին պաշտի, հազար ձևի աշխարհի մեջ արդեն ասենց ասած դրա հետ կապված բաներ է, չարի մարդիկ, կառույցներ է կառուցել, էլ ամոթ, էլ անարգանք, էլ տարբեր տեսակ սութի պատմություններ, որ գիտես դրանց մեջ էս կա, այն կա, շատերը համարձակություն չեն առնում, ամաչում են, վախենում են, կամ հալածանք, տեսել եմ մարդիկ, երկու տեսակ մարդիկ տեսել եմ, ուժեղներ եւ թույլեր, ոչ թե ես իմ ինչով ուժեղ են, ես ֆիզիկականով կամ ես, իրանց ընտրությունով ուժեղ են, տեսել եմ, որ ընտանիքի մեջ իր օրինակ կին ա եղել, ամուսին ա, ինչ ասես թե գլխին չի դրել, էլ տապուրա քաշե վրեն, էլ հանելա գցելա դուս, էլ ինքնա թողե գնաց է տնից, որ ես գնացի, դավայ, դու մնա, տենան ոնց ես ապրելու, ինչ ասես, բայց մարդը մնացել է իր ընտրության մեջ, նաև տեսել եմ մարդիկ, որ մի փոքր նեղություն, դժվարություն եկել, լավ, ես չեմ կարա, չի նի, սենց ոնց կլինի, կոպիտ ասած, մարդա թող չեմ լնի օրինակ, հոսես չի լինի, հոնես չի լինի, հարազատներս թեք աշկով են ընձի նայում, ծուռ աշկով են նայում, հետևիցս բաներ են խոսում, չի կարում հանդուրժի, հենց էս է թուլությունը, աշխարհը հաղթում է նրան, չի կարում ինքը հակառակ գնա աշխարհին, աշխարհի բերած ամոթանքը բան առամարի, չի կարում, չի ուզում, այսը թուլությունն է, չի ուզում հալածանք քաշի, նեղություն քաշի, բայց ասել եմ ու կասեմ, նրանք ովքեր որ ուժեղ են մնացել, իրանց ուժեղությունը մենակ իրանց օգուտ չի տվել, կյանքը ցույց է տվել, իրանց ուժեղությունով իրանք օրհնություն են դարել իրանց շրջապատին, մարդիկ կան անգամ հալածել են, ոնց որ այնց օրին են դրել, որ այս նպատակը, որ թողնի հավատքը, մարդը հավատարի մնացել, չի թողել, հետո եկել է ժամանակ անցել է, իմ կյանքում եղել է, մարդը մոտեցել է, ասել է, ապրես, որ չթողեցիր, դու որ թողեր այսօր ես հավատքից վաբշե հեռու կմնեի, քո չթողելը պատճառ դառավ ինչ-որ հարցերում, հիմա էլ ես եմ մոտենում հավատքին, այն անգամ ես մի դեպք պատմեցի, որ ոնց է քույրիկին իր ամուսինը հանում դուրս, չէ, ասում անձրևեր, ասես լավ արի ներս, նորից անձրևից հետո դե դուս կեթած, մարդը ուժեղ էր, մնաց ընտրության մեջ, իրա խոսքերն եմ ասում ասեցի, կետամ եկեղեցու պատերի տակ կնստեմ քեզանից, բայց քեզ կթողնեմ, լավ իմացի, ամուսնուն է ասե, բայց հիմա իր ամբողջ ընտանիքը հավատացյալ է, ամբողջ ընտանիքը, ուժեղներն են երկնքի արքայությունը հափշտակում, իրոք, ընես չի, որ Աստված էլ, գիտեք ինչ, եթե ասենք կարողությունը մեզանից է, սխալ է, որոշումն ու ընտրությունն է մեզանից, հաստատ քո որոշումը կայացրու, մի վախեցի, Տերը քեզ օրհնելու է, զորություն էլ է տալու, որ այդ դժվարությունները, հալածանքը, այդ ամոթն էլ, անարգանքն էլ հաղթահարես, վաղտա գալիս են մարդիկ, որ քեզ ամոթանք են տալիս, հետո սկսում են քեզ գովաբանել, որտև Աստված գործ է անում, հաստատ մնա, էս է խոսքս, հաստատ քո որոշումն ու ընտրությունը կայացրու, մի հետ քաշվի, ես տեսել եմ, օրինակ, որ մարդու իրոք իր հաստատակամությունը և տատանողականությունը, նույն մարդիկ անգամ, տեսել եմ, ինչ որ հարցերում, ընտանիքում լուրջ, սենց ասած ազդեցիկ մարդիկ, կարող ընտանիքի անգամ հայրը լինի, ինչ որ հարցերում ուզեցել է, որ իր ուզածով լինի, որոշ բաներ լինի ոչ հոգևոր, բայց մարդը կանգնել ասել է, չէ, սենց պետք է լինի, իմ հետ է կապվում, պիտի հոգևոր լինի այս հարցը, ու նահանջել է այդ պահանջողը, հոգևոր ա եղել,
Բայց այդ նույն մարդը հաստատ չի կանգնել ուրիշ հարցում, հեչել հոգևոր չի եղել։ Զիջելա եւ մարմնա, ոնց է լավ այնտեղ հաղթեց, այդտեղ չհաղթեց։ Այդ իր ընտրությունից էր, եթե հաստատ կանգներ կհաղթեր։ Ավելի լավ է մենք զրկան քաշած ապրենք, քան թե ասենց ասած զիջենք։ Կյանքի հարցը, արքայության հարցը։ Թող Տերը օրհնի մեզ, որ մենք իրոք զորավոր լինենք։ Այսօր մարդիկ չեն համաձայնվում իբր թե թուլություն են բան նայում Տիրոջ խոսքերը կատարելը, թշնամուտներիր, քեզ ատողին սիրիր, քեզ հալածողին բարիք արա, քեզ անիծողին օրհնիր։ Գիտեն թե էսի թուլություն է։ Դե որ թուլությունը լփորձի մի հատ այտենց դրանցից մեկը արա էլի։ Եթե այդ հեշտ բանա, թույլ բանա, դե փորձի մի հատ մեկը արա, բա խի չես կարողանում անես։ Դա զորություն է, եւ Աստված զորություն է տալու հաստատ ընտրողին։ Որ դրանք իրան չխանգարի, ինքը մնա Աստծո արքայության մեջ, մտնի ու հաստատվի, պահի։ Եթե ինքը ընտրել է, Տերը այդ էլ պիտի տա, այդ զորությունն էլ պիտի տա։ Որ ինքը իրոք սրտանց կարողանա այդ բաները կատարի, այսպես է։ Եվ Եբրայեցիս 12-ի 13-ում հենց Տիրոջ օրինակն է բերվում եւ մեզ էլ խրատ է տարվում այդ օրինակով։ Չէ, կներեք, Եբրայեցիս 12-ի 1-ից 3 համարները։ Ասում է, ուստի մենք էլ որ վկաների այսքան բազմություն ունենք, այսինքն հավատքի մարդկանց մասն է խոսքը, որ վկաներ էին Աստծո ճշմարտության։ Ուստի մենք էլ որ վկաների այսքան բազմություն ունենք, մեզ շրջապատած դեն գցենք ամեն ծանրություն եւ մեզ դյուրավ պաշարող մեղքը եւ համբերությամբ վազվենք մեր առջև դրած ասպարեզի ընթացքը։ Մտիկ տանք հավատքի զորագլխին եւ կատարողին Հիսուսին, որ առջև դրված ուրախության փոխանակ խաչը հանձնառավ եւ ամոթն առամարելով Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Ուրեմն մտածենք նրա վրա, որ իր դեմ եղած այսպիսի հակառակություն քաշեց մեղավորներիցը, որ դուք ձեր անձերով չօգնեք թուլացած։ Տակավին 4-րդ խոսքներ կկարդամ, տակավին մինչև այրուն թափելու չափ պատերազմելու հակառակ չեք կեցած մեղքին։ Այդ ինչ է ասում։ Բերում է Տիրոջ օրինակը։ Բերում է Տիրոջ օրինակը եւ հիշեցնում է, որ եւ ամոթանք էին տալիս Տիրոջը, եւ անարգում էին, եւ պախարակում էին, եւ նսեմացնում էին, եւ հալածում էին, եւ սպանեցին։ Ասում է, մեղավորներից էսի քաշեց Տերը։ Բայց ասում ենք այդ ամեն ինչը, չէ՞, այսպես ասում։ Մտիկ տանք մեր հավատքի զորագլխին, որ իր արչև դրած ուրախության փոխանակ խաչը հանձնառավ եւ ամոթն առամարելով Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Նա առամարեց այդ ամոթները եւ հոժարվեց այդ բաներին գնալու, որովհետեւ արչեվում ինչ ուներ, ասում է, արչև եղած ուրախությունը տեսնելով։ Եվ Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Նա հաստատեց իր իշխանությունը։ Մեր Տերը հենց առաջին այդ քայլը կատարեց, հակառակ գնալով աշխարհին, աշխարհի սկզբունքներին, հալածանքներին, նեղությանը, ամեն ինչին, հաղթահարեց, ամեն ամոթին։ Եվ ինչ եղավ իր ապագան, ասենց ասած, այդ աշխատանքի արդյունքը որը եղավ, նա Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Այսպես պիտի մենք նստենք Աստծո աթոռի աջ կողմը։ Հեշտ բան չկա, որովհետև հակառակությունն էլ մեծ է, բայց այնքանով է մեր հաջողությունը մեծ, սենց ռեալ, իրական, որովհետև մեզ զորացնողը երկնքի Աստվածն է, որ մեզ կարա զորություն տա հաղթարելու այդ ամեն բաների մեջ, հաղթող դուրս բերելու։ Ոնց որ Պողոս ասում է, Աստված ինձ ամեն չար բանից կազատի եւ ինչ կանի իր երկնքի արքայությունը կհաստատի։ Մինչև մեր կյանքի վերջն էլ այս բանը կա, եթե ուզում ես Աստծո արքայության մեջ քո բաժին ունենաս, տեղ ունենաս, ուրեմն ուժեղ եղիր, երբեք մի չթուլացիր։ Կարաս, սենց ասած, գնաս, որոշակի պահին սկսես թուլանալ ու կորցնել քո արքայության տեղը, լավ իմացի։ Միշտ Սողոմոնի օրինակն եմ բերում։ Իրոք գիտեք ոնց է, Սողոմոնը մեծ պարգև ուներ, մեծ շնորհք ուներ, մեծ իմաստություն ու հանճար կար իր վրեն։
Աշխարհից թագավորություններից գալիս էին իր իմաստությունը տեսնելու, լսելու, զարմանում էին։ Դա Աստված էր տվել։ Եվ մեծ խոնարհություն ուներ Աստծո առաջին Սողոմոնը։ Իր համար ավելի մեծ հարստություն էր Աստծուն լսելը, քան թե օրինակ երկրի բարգավաճումը, հարստությունները, եսիմ ինչ է, ինքը խնդրեց իմաստություն, որ Աստծուն հաճելի կյանքով ապրի, ճիշտ վարվի Աստծո առաջին այդ ժողովրդի մեջ թագավորություն անելիս։ Բայց եկա մի պահ, մեկ էլ մեզ թուլացավ։ Սկսեց զիջել։ Կնանիքա որ առնում է։ Հա, չի բավարարվում։ 1000 կին։ Խաշ կնանիք։ Եվ ինչ եղավ, այդ կանայք իրան տարան կռապաշտության։ Տեսեք, ինչ վախճան։ Ոնց սկսեց, ոնց վերջացրեց։ Դրա համար գրված է, կան առաջիններ, որ վերջիններ կդառնան։ Բայց վերջիններ էլ կգան իրանց այդ ընտրությունով, հաստատ, ասենց ասած, որոշումով, ուժով, ոնց որ ուժով առաջի կդառնան։ Տերը օրհնի մեզ։ Պատահական չի, որ Սուրբ Գիրքը մեզ ասում է, հենց հայտնության թղթում, որ գրված է, համարը ձեզ ուղղակի ասեմ, հայտնության 5-րդ գլուխ 11-րդ խոսքը, որ ասում է, ահա շուտով գալիս եմ, Տերն է խոսում, պահիր պսակդ, որ մեկ ուրիշը չառնի էդի։ Անես չի, որ տիրոջ այդ կյանքի փառքի պսակները, արքայության այդ բնակարանները, ասենց ասեմ, տարածքները, որ պետք է իր ժողովրդին բաժանի, ասենց բաց կմնաք, ասեն, դե ժողովուրդ չկա, ումը տանք, դες բան չկա, մրցակցություն է, հակառակ, դու չգրավեցիր, դու չվերցրեցիր, ուրիշը կգա այդ տեղը կգրավի, կվերցնի, կան մարդիկ, որ զորավոր կլնեն, կհաղթեն, դրանց քո պսակը, որ հիմա տվել եմ, այդ պսակը արդեն, ոնց որ ասած, քո այն փառքն է, որ պիտի ցուցադրես այն փառքը, որի մեջ դու բաժին ունես, մտնելու ես, պահիր չկորցնես։ Եբրայեցիս 10-րդ գլխում Տիրոջ խոսքը ասում է, Պողոս ասում է, բանը, բայց մենք հետ քաշվողներ չենք, որ մեր բանը կորցնենք, չէ, որտեղ ով որ հետ է քաշվում, ասում է Աստված նրան, Տերը նրան չի հավանում, ուժեղի։ Անես չի, որ քո վրա է թողե տեղը, զորությունն էլ Տիրոջից է, կամենալն էլ անելն էլ ումից է, Աստծուց է, քոնտրության մեջ հաստատ եղի։ Ումի վախեցի, ոչ աշխարհից, ոչ քո թշնամիներից, ոչ հալածողներից, Աստված է քո Տերը։ Ուրեմն Տերը օրհնի մեզ, որ մենք իրոք զորավոր լինենք։ Երկնքի արքայությունը Հովանես Մկրտչի օրերից մինչև հիմա եւ մինչև վերջել պիտի ուժեղներին տրվի։ Ուժեղի քո բաժինը վերցրու։ Եվ հասկացանք ինչ նշանակում ուժեղ։ Աստված էլ քո զորությունն է, Աստված էլ քո ուժն ու կարողությունն է, մի վախեցիր։ Նորից ասում եմ, շատ ցավով եմ նայում, քանի անգամներ նայում եմ, սիրտս ցավում է։ Ասում եմ, տենում եմ, մի մարդ, որ իր հոգսով է կիսվե, դարդով է կիսվե, աղոթք են կարել իր համար, հիմա արդեն ուրիշ ճանապարհով է գնում։ Մարդիկ թողեցին։ Բայց ուրիշները կգան, այդ տեղը կգրավեն, պակաս չի մնա։ Աստված օրհնի մեզ, այսքանն է ուզում ձեր հետ կիսվեի, ուզեմ որպեսզի սրա համար աղոթք անենք, խնդրենք Տիրոջը Տերը օրհնի մեզ զորավոր լինենք։ Նորից եմ ասում, հավատացյալ մարդ եմ տեսել, կանգնել է իր ընտրության որոշման մեջ, Տերը զորություն ատվե հաղթել է, բայց նույն մարդը, նույն կարգի հարցերում սկսել է երկմտել տատանվել, պարտվել է։ Մեզանից է, երբ որ մենք հաստատ կանգնենք, Տերը հաղթություն կտա։ Աղոթք անենք։